AXVES Հակոբյան դժմանավիս պատրաստել է մասապես Հնկոյանի առակներից ագրավ մաղվեցի մեջի հերոսների։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է մկրատ, հասարակ մատիտ, գունավոր մատիտներ և լոմներ, սոսին, դվարաթղթեր, իրանդեր։ Հիմա մենք նկարում ենք ագրավին։ Ես նկարեցի հիմա ստացվեց այսպես։ Հիմա մենք նկարում ենք պանիրը։ Հիմա պանիրը ստացվեց այսպես։ Հիմա մենք կներկենք ագրավին։ Ես նկարեցի ագրավին ու պաներին, հիմա ես նկարում եմ աղվեսին։ Ես նկարեցի աղվեսին։ Հիմա ներկում ենք աղվեսին։ Իսկ հիմա կտրում ենք նկարները։